մենք ունենք մեծ խնդիր մեր Հայաստանում հատուկ կարիք ունեցող երեխաները, ինչու պիտի մեր մարզում բոլորը ընկճված լինեն։ Այսօր մենք փաստի առաջ ենք կանգնած, որովհետև տարածքը վարձակալված հիմունքներով է, ու մենք չենք կարողանում տարածքի գումար հայտնել, ու չենք ուզում, որ անընդհատ մենք ինչ որ խնդրենք, անընդհատ ինչ որ ինչի պետությունը մի փոքրիկ հաստիկ չիչացնի, ընդամենը գոնե 3 մարդու համար, որ վարձատրվեն, մենք ունենք լոգոպեդ, ինքը նորից հատուկ կարիք ունեցող աղջիկ է, այստեղ մեր կենտրոնի հաճախում զբաղվում է երեխաների հետ, ունենք հոսքույր, ունենք մանկավարժներ, լավ ծնողներ ունենք, որ հատուկ կարիքով երեխաներ ունենք, ու իրենք իրենց ուժարկանքով այստեղ գալիս են կամավոր հիմունքներով աշխատում են։ Մենք պայքարում ենք, որ ստեղծածը չկորցնենք, բայց ինչքան կարող ենք մենք ինքներս պայքարել, եթե մենք չունենք ֆինանս, ու մի քիչ հաճելի չի, երբ որ ամեն մեկին տեսնելուց մենք խոսենք ֆինանսի մասին։ Լավ կլինի, որ մեր ղեկավարությունը այս ամենի հասկանալ, գնահատի, ու ամեն մի ծրար ուղարկելուց հետո գոնե հասկանան, որ այս երեխաներին արժի մի անգամ գոնե գնալ տեսնել, տեսնել մարդկանց աշխատանքը։ Իրականում մենք աշխատանք կատարում ենք, թե չենք կատարում, մեր արածի համար իրականում ենք գումարը տեղին ենք վերցնում ու տեղին ենք այս ամեն ինչը ծախսում։ Մենք չենք ուզենա, որ անընդհատ ուզողի կարգավիճակում լինեն, չէ, որովհետև այս երեխաներն են ապրելու կարիք ունեն ու լիարժեք մարդ համարվել այս կյանքում։ Իրոք բարոն Սաֆայրյան, չեք պատկերացնում, թե հրաշալի երեխեք են իրանց երգերը, բարերը, արտասանությունները, որ լսում եք, հենց դա է խնդիրը, որ մենք այսօր հարգելի ծնողներ, դա է խնդիրը, որ մենք այսօր վճռական ձևով դուրս ենք եկել պայքարի, ուզում ենք մեր ձեր օգնությամբ իհարկե այս երկրում ինչ-որ բան փոխել։ Փայլել եմ ուզում կյանքին ընդառաջ, անհաս բարձունքին հասնել եմ ուզում, ինչու եք ինձ զրկում։ Ես ողոքում եմ ամենքի առաջ, թող սիրո քայլեմ կյանքին ընդառաջ, անհաս բարձունքին հասնել եմ ուզում, ինչու եք ինձ ուրի զրկում։ Մենք բոլորը համախմբել լինենք, մեկ մուտիս դոբնենք, դրան բալ ունենք ամենի հարտում, ամենի գործում, իր գործեցում են, մենք իմ եմ ավատները, մենք մեր բույս տալին, եմ մենք հովանների պես ուստ առաջ մի դրանակ։ Bakın.